ստացել է։ Սա հետևողական քաղաքականություն է, որը որ երեք չի սկսվել, այլ շարունակվում է տարիներ։ Սա երրորդ ցակագնի բարձրացումն է վերջի երկու տարիների ընթացքում։ Եվ ոչ միայն, բարձրացվել են հարկերը, բարձրացվել են պետական տուրքերը, ակցիզները, փորձ է արվել նաև ակցիզներ բարձրացնել։ Գներն են բարձրանում, գնաճ տեղի ունենում մեր երկրում։ Այսինքն, երկրի սոցիալ-տնտեսական վիճակի լուծումը, իշխանավորները, կառավարությունը տեսնում են միայն մեկ ճանապարհով՝ ժողովրդի հաշվին։ Յուրաքանչյուր ժողովուրդ, որը ունի իր ազգային պետությունը, իր կառավարությունը, բնականաբար ձևավորում է նրա համար, որպեսզի պաշտպանված լինի իր երկիրը, պաշտպանված լինի մարդկանց բարեկեցությունը, մարդու իրավունքները։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում այդ վիճակը չի։ Եվ բնականոն է, ինչքան մարդիկ էլ պատրաստ լինեն հանդուրժել, գալու է մի պահ, երբ պիտի քայլեր ձեռնարկեն, որպեսզի փոխեն այդ իրադրությունը, երբ կառավարությունը չի ծառայում ժողովրդի շահերին, երբ կառավարությունը գնում է ժողովրդի բնականոն, անմիջական, կենսունակ շահերի դեմ, երբ հարկադրում է բոլորին ապրել աղքատության, շեմին կամ դրանից ոչ տարբեր վիճակով։ Եվ մենք տեսնում ենք այդ աղքատությունը ամենտեղ, տարիներ շարունակ։ Մարդիկ հույսը կորցրել են, ապագան չեն տեսնում, գնում են մեր երկրից։ Այդ ելույթները, որ հնչում են արտագաղթի մասին, արդեն բոլորը հոգնել են, որևէ բան չի փոխվում։ Մենք գտնում ենք, որ եկել է այն ժամանակը, որ պետք է հեռացնել ՀՀԿ-ն գործադիր և օրենսդիր իշխանությունից։ Մենք գտնում ենք, որ այդ կուսակցությունը Հայաստանի ապագայի հետ որևէ կապ չունի։ Մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ տարիներ շարունակ յուրացնում են իշխանությունը մեր երկրում։ Իրենք առնում են քաղաքացիներից այդ պաշտոնները, պատգամավորների և նախագահի, և հետո թքած ունեն ժողովրդի վրա։ Իրենց հասկացողությամբ դա իսկապես այդպես է։ Եթե առել ես պաշտոնը, ապա ինչ պատասխանատվություն ունես ժողովրդի առջև? Ոչ մի։ Մենք գտնում ենք, որ այդ կուսակցությունը չի կարող փոխվել։ Մենք գտնում ենք, որ այդ կուսակցությունը չի կարող վերաձևակերպել, վերաձևավորվել։ Ինքը պիտի գնա։ Մինչև այդ կուսակցությունը կա, Հայաստանը չի ունենա զարգացում։ Ոչ ոք Հայաստանում չի ունենա նորմալ բարեկեցիկ կյանք և ապագա։ Ոչ մեկի սեփականությունը, ոչ մեկի անվտանգությունը չի լինի ապահովված, որովհետև չի կարող լինել պետություն առանց արդարադատության։ Մենք տեսանք այս օրերին, որ Արտասամանյան խոշոր ներդրող օրանժ ընկերությունը գնում է Հայաստանից։ Մենք տեսանք, ոնց է լուծվում հարցերը մյուս ընկերության տնօրինության հետ։ Էր Արմենիայի տնօրենը հիվանդանոցից բաց նամակով մեզ հորդորում է ընդբուրմումով մոտենալ իրա և քրեական օլիգարխիայի միջև հաշտությանը, որպեսզի չլուծարվի այդ ընկերությունը և 300-400 մարդ չկորցնեն իրենց աշխատատեղերը։ Նման պայմաններում, իհարկե, ոչ ներդրումներ կարող են լինել Արտասամանյան, ոչ զարգացում կարող է լինի, ոչ աշխատատեղեր կարող են ստեղծվել, ոչ մի բան։ Այդ կուսակցությունը պիտի գնա, և դա մեր այստեղ հավաքված մարդկանց Ոտքի Հայաստան շարժման նախաձեռնողների խորին համոզմունքն է։ Սա չորրորդ շաբաթն է, ինչ մենք շարունակում ենք այս բողոքի ակցիան այստեղ, հասկանալով, որ Բաղրամյան պողոտայից հետո շատ դժվար է նորից հավաքագրել մարդկանց որևէ պայքարի շուրջ։ Այսօր իսկապես պիտի արձանագրենք, որ Բաղրամյան պողոտայում մեր հանրությունը պարտվեց։ Ինչի պարտվեց? Որովհետև ամիրյան 4 կոտորակ 7 հասցեում որևէ մեկին անհայտ ընկերությունը 16 շաբաթվա ընթացքում պիտի տա իր գնահատականը։
Robert Nazaryan-ի նկարած սակագինը ճիշտ էր թե չէ? Ընդ որում, այդ ընկերությունը գտնվում է Հայաստանում 2 տարի, մատուցում է ծառայություններ կառավարության հետ փոխկապակցված ձեռնարկություններին, եւ հասկանալի է, որ ինքը չի կարող լինել չեզոք, որովհետեւ եթե ինքը տա որևէ այլ գնահատական, ինքը կկորցնի իր բիզնեսը Հայաստանում, ինքը կլինի նույն վիճակում, ինչ որ ԱԵՌ Արմենիա տնօրինությունը, որը բոլորս տեսանք ոնց է դա կատարվում։ Նման պայմաններում հասկանալի է, որ 16 շաբաթ հետո, դեկտեմբերի 1-ին, ժողովրդին սպասելու է այն դարը իրողությունը, որ սակագինը բարձրանալու է։ $230,000 դիմաց, բնականաբար այդ ընկերությունը հաստատելու է, որ սակագնի բարձրացումը եղել է հիմնավոր։ Մենք գտնում ենք, որ իմաստ չունի սպասել մինչև դեկտեմբերի 1-ը։ Նաև տեսնում ենք, որ ինչ է կատարում մեր երկրի շուրջը։ Ռուսաստանի դաշնության տնտեսական վիճակը շարունակում է վատանալ։ Ռուսական ռուբլին շարունակում է նվազել։ Ամբողջ աշխարհը միավորվել է Ռուսաստանի դեմ և տնտեսական գործողությունների միջոցով փորձում է ազդել այդ երկրի տնտեսական վիճակի վրա։ Դա ազդում է նաև մեր երկրի տնտեսական վիճակի վրա։ Մենք տեսանք դեկտեմբերին ինչ վիճակում էր գտնվում Հանրապետությունը, երբ 2 շաբաթ գնում էր Սահաչ և դրամը անկում ունեցավ։ Այսօր Հայաստանը նորից կանգնած է նման ֆինանսական ճգնաժամի առաջ։ Պիտի սպասենք, որ կատարվի դա, որ դրամը ընկնի, որ սակագները բարձրացնեն, որ վերջ ու վերջո մարդիկ այնքան զայրացած լինեն, որ դուրս գան փողոց, զանգվածային անկարգություններ սկսվեն։ Մենք գտնում ենք ոչ, դրա համար այսօր այստեղ ենք։ Մեր գործողությունների չտան հետևանքը։ Մենք մնալու ենք այնքան, մինչև որ չհաջողվի հավաքագրել անհրաժեշտ քանակով մարդկանց, որպեսզի շրջապակել այս ամբողջ հրապարակը։ Մենք գտնում ենք, որ այս քրեական ռեժիմի վրա ազդելու 1 եղանակ կա։ Պետք է արգելափակել կառավարության և նախարարությունների աշխատելու հնարավորությունը։ Մինչև դա ժողովուրդը չանի իր ներկայությամբ, մինչև չկանխի այդ հաստատությունների աշխատանքը, ռեժիմը ճգնաժամ չի զգա։ Բաղրամյան փողոցան 2 շաբաթ փակեցինք, 3 հանգիստ համբերեցին, որևէ գործողություն իրենց վրա չազդեց։ Տեսանք բոլորս, եթե արգելափակել կառավարության շենքը, նախարարությունների շենքը, իրենք ստիպված են լինելու կանգնել փաստի առաջ, կամ ուժ գործադրել ժողովրդի դեմ, կամ ենթարկվել ժողովրդի պահանջներին։ 1 եղանակ կա ոստիկանական ուժի դեմ, այս բոլոր ոստիկանները այս օրերին նույն բանն են ասում. Եթե ժողովուրդը եղավ մարդաշատ, որևէ գործողություն ոստիկանությունը չի անի։ Այս ոստիկանները շարքային ոստիկանները, իրենք ժողովրդի մասն են, իրենք ժողովրդի հետ են, իրենց ղեկավարությունն է արձակում անօրինական հրամաններ, որոնք իրենք ստիպված են կատարել։ Իրենք դա կատարում են, որովհետև այստեղ քիչ մարդ կա։ Այսօր մենք բերել ենք 3 հատ ավտոդող, ինչ որ բարձր պաշտոնյա ոստիկանական ժղաձիկություն ցուցաբերեց, պահանջեց բերման ենթարկել, արգրավել եւ այլն եւ այլն։ 3 ավտոդողը ի՞նչ է։ Ոչ մի բան, բայց տեսնում եք իրենք ինչ ուշադրությամբ են լցված ցանկացած փոքր գործողության նկատմամբ։ Իրենք վախենում են ժողովրդից և գիտեն ինչ են վախենում, որովհետև որ պահին ժողովուրդը դուրս եկավ, և ոստիկանությունը կանցնի ժողովրդի կողմ, և բանակը կանցնի ժողովրդի կողմ, իրենք կմնան մենակ։ Մենք գտնում են ժողովուրդ, որ պետք է անպայման շարունակել բոլոր գործողությունները, որոնք կբերեն կառավարության և մյուս նախարարությունների արգելափակման։ Դրա համար այս վայրը, այս հարթակը ամենահարմար հարթակն է։ Մենք նալու ենք ստեղ և տանդ մեջ հավաքագրելու ենք մարդկանց տարբեր հավաքներով։ Մեր նպատակը ոչ մեկից չենք տաքվում։ Եղավ մարդաշատ հավաք, մտնելու ենք հրապարակը փակենք։ Փակելու ենք հրապարակը և նալու ենք անկան ժամանակ, մինչև իրենք ստիպած չլինեն կամ երկրից փախնել, իրենք չեն կարող աշխատել առանց կառավարության։
Իրենց ուժը այս չինովնիկներն են։ Եթե չինովնիկները չկարողացան գործի գնալ, քրեական օլիգարխիան զրո է։ Ինքը այս չինովնիկների միջոցով է իշխում մեր վրա։ Այս չինովնիկները վախենում են իրենց աշխատանքը կորցնել, իրենց միջոցով պետական մեքենան օգտագործում են մեր դեմ։ Պետական որոշումներ են կայացնում ժողովրդի դեմ, դատական որոշումներ են կայացնում ժողովրդի դեմ։ Ամբողջ պետական մեքենան ծառայացված է հայ ժողովրդին ծնկի կանգնացնելու։ Եվ սա տևում է տարիներ։ Եկել է ժամանակը, որ գիծ քաշենք այդ ամենի տակ։ Մենք դիմել ենք քաղաքական ուժերին, եւ ես հիմա նորից կրկնում եմ այդ դիմումը, այդ կոչը, դա դեռ պահանջ չի, որովհետև այստեղ բավական քանակով մենք չունենք մասնակիցներ, որ որևէ պահանջով դիմենք ընդդիմության։ Կլինեք, բայց հայ ազգային կոնգրես, ժառանգություն, հիմնադիր խորհրդարան, դուք այն ուժերն եք, որ սկսած 2008 թվականից մեկը մեկին փոխելով ձեռնոց նետեցիք այս քրեական ռեժիմին։ 2008 թվականին, 2013 թվականին, 2015 թվականին դուք ցույց տվեցիք մեզ բոլորիս, որ ձեզ համար իշխանապողությունը գլխավոր քաղաքական խնդիրներից մեկն է։ Մենք դիմում ենք ձեզ, ձևավորեք ժողովրդի վստահության կառավարություն, նախաձեռնեք այդ գործընթացը, սկսեք այդ գործընթացը։ Մենք չենք խնդրում, որ դուք միանաք այս հարթակին, մենք չենք խնդրում, որ դուք ձեր կուսակցական համախոհներին բերեք այստեղ, դա ժողովուրդը պիտի անի, բայց դուք արեք այն գործառույթը, որը դուք որպես քաղաքական ուժեր, որպես կուսակցություններ պարտավոր եք անել, ձևավորեք ժողովրդի վստահության կուսակցություն։ Երբ որ դա այդ գործընթացը տեսանելի լինի հանրությանը, այստեղ մարդկանց թիվը բնականաբար կշատանա։ Մեր խնդիրը ստեղծել այնպիսի վիճակ երկրում, որպեսզի ռեժիմը հասկանա, որ ինքը այլևս չի կարող կառավարել, չունի գործիք կառավարելու, իր գործիքը այս շենքում նստած մարդիկ են, այս ոստիկանությունն է ու բանակը, որ հիմա ստեղ չի, բայց հոգով մեզ հետ է։ Այդ գործիքներից իրենց կարող է զրկել միայն ժողովուրդը իր մասնակցությամբ։ Այստեղ այն վայրն է, որտեղ հավաքվելով բոլորս միասին մեկ անգամ եւ վերջ կարող ենք տալ այդ քրեական ռեժիմին, կարող ենք այդ զիբիլը մաքրել մեր երկրից եւ հետագայում չթողնել, որ նման երևույթ տեղի ունենա։ Մենք առաջ ենք քաշել բարեփոխումների պահանջներ, որոնք որ մեր կարծիքով արտահայտում է մեծամասնության ցանկությունը։ Պարզ հարց. Հայաստանում պետական իշխանությունը պետք է մաքրվի հանցագործներից։ Այո։ Մեկը կա, որ համարում է, որ դա սխալ պահանջ է։ Հայաստանում քաղաքական ուժ, բացի ՀՀԿ-ից, որ համարում է, որ հանցագործները պետք է շարունակեն մնալ պետական իշխանության մեջ։ Ոչ։ Դա ազգի շահերին, հայ քաղաքացիների մեծամասնության, եթե ոչ բոլորի, շահերին համապատասխանող պահանջը։ Մենք առաջ ենք քաշել այդ պահանջը։ Դա ոչ թե մեր պահանջն է, դա հասունացել է մեր հանրության մեջ։ Պետք է լինի իլյուստրացիա։ Բոլոր այն պետական պաշտոնյաները, ում ՀՀԿ-ն նշանակել է դատավոր, դատախազ, քնիչ պետք է գնան։ Վստահություն չկա այդ մարդկանց նկատմամբ։ Բոլորս գիտենք, տարիներ շարունակ, քանի տարի է ՀՀԿ-ն իշխանության մոտ։ 16, վերջի 3 տարին բացարձակ մոնոպոլիա։ Բոլորին նշանակում են, բոլորին առաջադրում են, մենակ իրենք։ Մարդիկ համարձակ հելնում են, ասում են, իշխանությունը ձևավորվում է Մելիքադեմյան փողոցում։ Չեն ավանչում ոչ մեկից։ Ասում են, այո, մենք ենք տիրապետում ամբողջ իշխանությունը, որտեղ որ պետական իշխանությունը գտնվում է մեկ քաղաքական ուժի ձեռքում, ով ուզում ալինի, այդ երկրում չկա սահմանադրություն։ Որովհետև սահմանադրություն կա այնտեղ, որտեղ մարդու իրավունքները պաշտպանված են, իսկ իշխանությունը բաժանված է, անջատված է իրարից, գործադիր իշխանությունը, օրենսդիր իշխանությունը, դատական իշխանությունը, չպետք է երբևիցե գտնվեն մեկ քաղաքական ուժի վերահսկողության տակ, ով ուզում է լինի, ամենալավ մարդիկ լինեն, ժողովուրդը չպիտի թույլ տա, որ երբեք որևէ մի քաղաքական ուժի ձեռքում կուտակվի պետության մեջ ամբողջ իշխանության մենաշնորը։ Սա է ոչնչացնում մեր երկիրը առ այսօր, եւ այդ մարդիկ մեզ ներկայացրել են
հայ, իրենք ասել են մենք ձեզ կառավարում ենք եւ կառավարելու ենք այսուհետ եւս 10 տարի։ Բայց ասել են ամբողջ շանությամբ, մենք ենք լինելու ձեր երկրի տերը։ Ինչի՞ ենք մենք միացել Բաղրամյան փողոցային, ինչի՞ անձամբ ես, երիտասարդները դուրս եկան, կարևոր կարգախոս առաջ քաշեցին, մենք ենք տերը մեր երկրի։ Դա ժողովրդի կարգախոսն է, դա ժողովրդավարական պետության մեջ քաղաքացու կարգախոսն է, մենք ենք տերը։ Ուսակցությունները պիտի ծառայեն ժողովրդին, պիտի ժողովրդի շահերը արտահայտեն, իշխանությունները պարտավոր են ծառայել ժողովրդին։ Այո, մեր երկրում եկել է ժամանակը փոխել այն դրությունը, որին մեծ ամասնությունը հանդուրժում է, որ կա թագավոր։ Ինչ էին գնացել Բաղրամյան փողոցը, թագավորից խնդրել, հա, որ ինքը մտնելով ժողովրդի վիճակի մեջ սակագինը իջացնի։ Ինչ ստացան, երեք մատի կոմբինացիա, չէ՞, ստացան, տապալվեցին, հիմա այս ջահելները խնդրումների մեջ են եւ այլն, իրար տեղ չեն գտնում։ Բնական է, նման ճակերտավոր թակավորներից որևէ բան ժողովուրդը չի կարա խնդրի, ինքը կարա միայն մեկ պահանջ դնի, հեռացեք, ուրիշ բանակցություններ կամ խոսակցություններ ժողովուրդը այդ կուսակցության հետ, իրա ներկայացուցիչների հետ չունի, կան ընդդիմադիր կուսակցություններ, թող գնան բանակցեն, թող իրենք քաղաքական գործիչներ են, թող գնան պայմանավորվեն, ինչ ուզում են անեն եւ այլն։ Մենք իրենց ասում ենք, եկել է այն ժամանակը, երբ ժողովուրդը պահանջում է ձեզանից, ձևավորեք ժողովրդի վստահության կառավարություն, մնացածը ձեր գործը չի, դուք ձևավորեք, նստեք, մենք մնացածը ամեն ինչը կանենք, դա ձեզ չի վերաբերում։ Ինչ վերաբերվում է մեր ժողովրդին այսօր, ապա այն է, չպիտի թույլ տանք, որ ՀՀԿ-ն ոչ միայն վերարտադրվի, այլ շարունակի իշխել տարիներ շարունակ, ոնց որ իրենք ուզում են։ Երբեք, դրա համար երբեք, հիմա եւ այստեղ պիտի այս բոլոր գործողությունները անենք, պիտի թույլ չտանք, որ իրենք կարողանան այդ սահմանադրական կարգի փոփոխությունները իրականացնել։ Եվ միակ լուծումը, միակ ճանապարհը, դա կառավարության, ՀՀԿ-ի կառավարության հերացումն է, դա ՀՀԿ-ի հերացումն է գործադիր և օրենսդիր իշխանությունից, դրա միակ ճանապարհը, լինել այստեղ, փակել այս ամբողջ հրապարակը, փակել այս նախարարությունները, այս կառավարությունները եւ թույլ չտալ, որ իրենք կարողանան աշխատել։ Մեկ շաբաթ, երկու շաբաթ չաշխատեցին, ստիպված ալինելու այդ ռեժիմը որոշում կայացնել, կամ ժողովրդի դեմ ուժ գործադրել, կամ ենթարկվել ժողովրդի պահանջներին, հանձնվել գնալ, ուրիշ տարբերակ չկա, ուժ գործադրեն, մենք էլի կհավաքվենք, ինչքան պիտի ուժ գործադրենք, մենք էլ կարող ենք ուժ գործադրել, մենք որոշել ենք խաղաղ ճանապարհով հասնել արդյունքին, եթե նույնիսկ ուժ գործադրեն, մեզ ցրեն, ստիպված են լինելու զորքը կանգնացնել, այսենց տանկերով պահել իրենց կառավարությունը, մենք կանգնելու ենք հրապարակի այդ զորքի դեմը, թույլ չենք տալու, որ ստեղից գնան, հենց որ մեկը հեռացավ, մենք նորից մտնելու ենք հրապարակ, այնքան կկանգնենք, որ այդ զորքը ստեղ կփոշմանի, տեսնում եք, 4 շաբաթից ավել կանգնած ենք, ոստիկանությունը ստիպված է ամեն օր 50-60 մարդ ստեղ պահել, չեն կարա, գիտեն որ հենց որ գնացին, մենք մտնելու ենք հրապարակի կենտրոն, 4 հոգի ենք, 3 հոգի ենք ստեղ, 2 հոգի ենք, 1 հոգի ենք, իրենք անպայման 50 հոգի ենք, ու իրենք հասկանում են, որ ժողովրդից ինչի են վախենում, ժողովուրդ եկել է, այո, ձեր ապորիությունները ձեզ դեմ են կիրառելու, դիշեք, եկել են մեր ընկերները, ես Խոսքը տալիս եմ Դավիթ Հովանիսյանին։